Ճիշտն ասած, ակտիվ քաղաքացիների, քաղաքականությամբ զբաղվողների, մտավորականների համար այսօրերին առանձնապես կարևորվում է այն միտքը, թե կարևոր չէ թե ինչ ես ասում, այլ կարևորն այն է թե երբ ես ասում։ Ահա, հենց դրանով էլ առաջնորդվելով, ես կուզենայի ձեզ հետ այսօր զրուցել առաջիկա ընտրությունների մասին, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների։ Գիտեք, Լոռու մարզում 70-ից ավելի համայնքներում տեղի են ունենալու համայնքապետերի ավականու ընտրություններ։ Ես ցանկանայի հատկապես կանգ առնել Վանաձորի փորձի վրա, իսկ Վանաձորը իր փորձով վերջին 25 տարիներին, անկախության տարիներին, բավականին այնուամենայնիվ կարծեք թե պետք է դասեր քաղած լինի։ Երբ որ իշխանության եկան հայոց համազգային շարժման ուժերը, այն ժամանակ երկու մեծ իրադարձություն տեղի ունեցավ։ Առաջինը տեղական ինքնակառավարման մարմինների նստաշրջանների գումարումներ, որոնցում մենք ունեինք ընտրված պատգամավորներ, դեպուտատներ այն ժամանակ այդպես էին կոչվում, և գերագույն խորհրդի ընտրությունները։ Եվ կատարվեց շատ հետաքրքիր մի բան։ Տարված այն մոլուցկով, որ ինչը որ հին է, ինչ որ կոմունիստական է, լավ չէ, ինչ որ հակակոմունիստական է, լավ է, մենք ձեզ հետ միասին գերագույն մարմնում ընտրեցինք Սամվել Գրիգորյանին, ինչ որ մի անհայտ գիտնականի մեզ համար գոնե անհայտ, Թերման Գդլյանին, ով պայքարում էր ԽՍՀՄ պայմաններում կոռուպցիայի դեմ, առաջին մեծ գործը բամբակի գիտեք, հիշում եք երևի Միջին Ասիայում, երբ որ նա բացահայտեց, և մեզ հայոց համազգային շարժումը ոչ թե պարտադրեց, այլ այսպես ասած պարտադիր կամավոր սկզբունքով մենք ընտրեցինք այդ մարդկանց որպես Վանաձորից, այն ժամանակ Կիրովական անվանված քաղաքից, որպես պատգամավորներ գերագույն խորհրդում։ Նրանց հետ էր իհարկե Ռոբերտ Քոչարյանը։ Հետաքրքիրն ինչ է, որ թե Գդլյանը և թե Սամվել Գրիգորյանը գոնե մեկ նստաշրջանի չմասնակցեցին։ Նրանց պետք էր ընտրվել կենսագրությունում ունենալ, որ եղել են Հայաստանի Հանրապետության գերագույն խորհրդի պատգամավորներ և վերջ։ Այսինքն մենք ձեզ հետ միասին ուղղակի ասենք խափվեցինք։ Այլ հարցը Ռոբերտ Քոչարյանի հարցը, որը ըստ երևույթին համապատասխան ղեկավար անձանց կանխագուշակումներով պետք է լիներ գերագույն խորհրդի պատգամավոր, հետագայում գիտենք մենք նրան ընտրեցինք երկրի նախագահ։ Թե ինչպիսի նախագահ էր նա, կամ լավ, կամ վատ, որքանով ճիշտ կամ սխալ վարվեցինք, դա մի կողմ թողնենք, ասենք միայն մենք ձեզ հետ այդ պատիվն ունենք, որ երկրի երկրորդ նախագահը փաստորեն առաջին անգամ հայոց իշխանական այդ ֆորումը է մտել մեր վանաձորցիներիս ընտրությամբ։ Իսկ ինչ էր կատարվում քաղաքային խորհրդի ընտրություններում։ Այդ ընտրություններում մեծամասնություն կազմեցին նստաշրջանում անշուշտ նրանք, ովքեր ավելի ժողովրդավարական էին, սակայն բուն կորիզը այնուամենայնիվ հին կադրերն էին, հին ասելով նկատի չունեմ հնացած, հին փորձված գիտելիքներով հարուստ կադրեր, քաղաքի սերուցքը կարծեք թե ընտրված էր այդ նստաշրջանում, և օգնում էին այդ նստաշրջանի բոլոր պատգամավորները նորանկախ պետության կայացման գործին, իրենց քաղաքի պրոբլեմները լուծելու հարցերով, իսկ այդ հիմնախնդիրները, պրոբլեմներն անշուշտ շատ էին։ Պետք է արժանին մատուցել թե Հովհաննես Մատենյանին, և թե Անդրանիկ Խաչատրյանին, ովքեր նաև շրջադարձային որոշ պաշտոններում պահպանեցին հին կադրերին, ովքեր փորձ ու գիտելիքներ ունեին, ովքեր լավ էին պատկերացնում քաղաքը։ Ասենք, որ այն ժամանակ դեռևս հիմնարկ ձեռնարկությունները այս կամ այն չափով կային, և այնտեղ էլ ղեկավար անձնակազմում, ինժեներատեխնիկական անձնակազմում բավականին լուրջ կադրեր կային։ Անցան տարիներ, և ահա և ընտրական սիստեմը փոխվեց, և ավականի սկսեց ստեղծվել, առաջ եկավ մի նոր բնավորություն ընտրությունների, մի նոր ճաշակ, մի նոր ձգտում, և մի նոր ցավալիորեն լրիվ նոր թայֆաբազություն։ Թողնելևի ես այլ կերպ չեմ կարող անվանել այդ իրավիճակը, երբ որ շատ պատահական մարդիկ
Հանկարծ դարձան ավականու անդամներ։ Իհարկե մեր քաղաքի, Վանաձոր քաղաքի ավականու անդամների զգալի մասը, մեծ մասը լրջմիտ մարդիկ են, բայց որ պատահականություններ էլ եղան այդ ավականու կազմում, եւ նրանց ուշքն ու միտքը միայն լինելով ավականու անդամ տարածք ունենալն էր, տարած վարձակալներ եւ այլն, դա բոլորիս է տեսանելի, հարգելի բարեկամներ։ Մի կողմ թողնենք, թե 17 տարիների ընթացքում որքանով լավ կամ վատ ղեկավարեց մեր քաղաքապետը, առիթ կլինի դեռ այդ մասին խոսելու, նա 5 անգամ անընդմեջ մեջ ի վերջո ընտրվեց քաղաքապետ, սակայն այսօր արդեն ես հասկանում եմ, որ մոտալուտ ընտրություններում քննադատության թիրախ է դառնալու նա։ Իհարկե շատ հարցերում անշուշտ այդ քննադատությունը կարող է շատ տեղին լինել, սակայն քննադատության թիրախ դարձնելով առաջին հերթին նախկին քաղաքապետի նրա չարած կամ վատ արված գործերը, ես հասկանում եմ, որ ընդդիմադիրները պարտադիր կերպով պետք է քննադատեն նաև հանրապետության կուսակցությանը, որի անդամը այսօր գործող քաղաքապետն է։ Ես կցանկանայի շատ անկեղծ լինել ձեր հետ եւ ասել. հարգելի բարեկամներ, այստեղ այս կամ այն անհատի գործելաոճը, այս կամ այն պաշտոնում, ինձ թվում է ամենևին կապ չունի կուսակցության հետ, որովհետեւ կուսակցությունը ոչ չի ասում, թե ազրեմի ժամանակ ասֆալտ արա կամ մի բարեկարգի փողոցներ հետ, դա շատ բանով կապված է անհատից, անհատականությունից, նրա թե որքանով է նա իր քաղաքը սիրում, որքանով է նա կարողանում պատկերացնել իրավիճակը եւ որքանով է կարողանում բյուջեի միջոցները նպատակային օգտագործել հանուն այդ քաղաքի բարեկեցության եւ հարմարվետության, ինչպես ասում են։ Լավ, պատրաստում ենք ընտրությունների։ Ես կանխազգում եմ, որ այս ընտրությունները բավականին թեժ են լինելու։ Թեժ են լինելու, որովհետև ինչպես հայտնի է յուրաքանչյուրիս մեջ, ինձնից սկսած, կա մի փոքրիկ քաշնազար, մեկի մոտ մեծ, մեկի մոտ փոքր, ահա ընտրությունների ժամանակ ոմանց մոտ այդ քաշնազարներն այնքան են մեծանում, որ քիչ է մնում կուլ տան հենց իրենց տիրոջը։ Մարդիկ կան, որոնք արդեն ժողովուրդը խոսում է, թե քաղաքապետ են դառնալու կամ ուզում են քաղաքապետ լինել, որոնց չի կարելի վստահել անգամ, չգիտեմ, ինչ ասեմ այս գործազրկության դարում, որևէ մի արտադրամասի ղեկավարում կամ որևէ մի թաղում ինչ-որ ամենահասարակ մի գործ, փորձ, գիտելիքներ չունեցող մարդիկ, եւ հետաքրքիրն ինչ է, որ հանրությունս այսօր, մենք հանրության անդամներս բավականին շփոթմունքի մեջ ենք, եւ դա ինձ ցավ է պատճառում, այն, որ այս կամ այն մարդու անունը տալիս, որպես կանոն հարցնում են, ինչքան փող ունի, փող ունի արդյոք, դե եթե մենք պետք է միայն փող ունեցողի ընտրենք, եկեք գնանք Ռոքֆելլերին բերենք, Ֆորդին բերենք, Քրքրքորյանի ժառանգներին բերենք, ասենք եկեք մեզ քաղաքապետ եղեք, ոչ մեկը չի ասում, թե այն մարդը, ում ուզում ենք ձայն տալ, փորձ ունի արդյոք, գիտելիք ունի արդյոք, եւ արդյոք ամենակարևորը սիրում է իր քաղաքը, կկարողանա արդյոք այնպիսի թիմ ձևավորել, որոնք շահագրգիր կերպով կարողանան լուծել նախկինում չլուծված եւ այժմ մեր առջև կանգնած մարտահրավերները։ Իհարկե հնարավոր է նաեւ մեկ այլ բան, որ ընդդիմությունը միավորվի եւ կարողանա հանդես գալ այս ընտրություններում մեկ թեկնածուով։ Ճիշտ ասած, ես դրա մեջ այդքան էլ դրական բան շատ քիչ եմ տեսնում։ Ինչու՞։ Բանն այն է, որ կարող է, այո, ընդդիմությունը միավորվել եւ ենթադրենք ձայների մեծ քանակ ապահովելով ունենա իր թեկնածուն քաղաքապետի, ի վերջո ավականին է ընտրելու նոր օրենսգրքով, բոլորիս հայտնի է, բայց մեր փորձը ցույց է տալիս, երկրի փորձը, որ նման կոալիցիաները որպես կանոն երկարակյաց լինել չեն կարող։ Մենք ձեզ հետ միասին շատ լավ հիշում ենք, թե որքան երկարակյաց եղան, ասենք, ՕԵԿ-ը, Դաշնակցությունը, ՄԱԿ-ը, Բարգավաճ Հայաստանը, երբ որ միասին մենք փորձեցին կոալիցիա ստեղծել եւ ղեկավարել երկիրը, սկզբից ուրեմն մտնում են կոալիցիայի մեջ, հետո շահերը չեն համընկնում, սկսում են դուրս գալ։ Հիմա էլ պատկերացրեք ընդդիմությունը, եթե մեկ թեկնածուով գալիս է ավականիում եւ պատկերացնենք, թե իբրև թե հաղթում է, այդ պահի նրանց միասնությունը հետագայում շահախնդրությունների պատճառով չի կարող լինել։ Եթե ենթադրենք, վերցնենք
X, Y ուժը հանրապետական մասշտաբով իշխող կուսակցության հետ ընդդիմադիր է, Վանաձորում չի կարող այդ ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչը կարողանա կոալիցիայի մեջ լինել իր կողմից քիչ մի քանի ամիս առաջ առաջադրված քաղաքապետի հետ։ Այսինքն տարաձայնություններն ախուսափելի են լինելու։ Ահա թե ինչու ես ասում եմ, որ այս ընտրությունները որքանով էլ որ քաղաքական կուսակցությունների հիմնական մրցակցություն է, այնուամենայնիվ մենք ձեզ հետ միասին շեշտը պետք է դնենք անհատների վրա։ Ով է այն անհատը, ավելի շուտ անհատականությունը, ով կկարողանա ի վերջո թիմ ստեղծել այս մեր քաղաքը շատ ավելի բարեհարմար դարձնելու։ Ըսկում եմ նաև մեկ այլ վտանգ, թայֆաբազության վտանգը, որ էլի սկսվելու են բարեկամը բարեկամից նեղանա, ամեն մեկն իր թիմն ունենա, թաղի հեղինակությունները պետք է խառնվեն այս գործին եւ այլն եւ այլն։ Կա ինձ թվում է այնուամենայնիվ մի երկ, այդ երկը մենք միշտ էլ չենք օգտագործել, արգելի բարեկամներ, որպես կանոն ամեն անգամ սխալվելուց հետո կանոնում ասում ենք, բա այս ինչը որտեղ էր խելխայատտար, այն ինչը որտեղ էր մտավորականությունը, որտեղ էր եւ այլն։ Միջներ ես կարծում եմ, որ ոչ մեկին էլ խրատտալ պետ չի, պետք է ուղակի մնալ այս անգամ գոնե անկաշար 5000 դրամով, թե չգիտեմ ինչքանով, պետք չի, որ ձեր ձայնը տաք եւ հետո էլ սկսեք բողոքել, թե ես ինչ ղեկավար ենք ընտրել, եւ պետք է նայել, թե ով ինչ թիմով է գալիս անկախ կուսակցականության պատկանելությունից, որովհետեւ այնուամենայնիվ շատ լավ է, որ ավականին տարբեր կուսակցություններով կստեղծվի, եւ իսկում է պետք է այնտեղ լինեն մարդիկ, որոնց քաղաքը ճանաչի։ Ես վստահ եմ շտով այդ ցուցակները, որ մեր դեմը կդնեն, թե ահա այս կուսակցությունը այսինչ անդամներով է գալու, մեծ մասին մենք չենք ճանաչելու։ Փոքր քաղաքում այո, պարտադիր է դա, այլ բան է, երբ որ հանրապետության այս կամ այն ողակում մենք չենք ճանաչում Պողոս Պողոսյանը Մասիսից կամ Սյունիքից ընտրված այդ պատգամավորն ով է եղել, մեր քաղաքում ով մենք պապից պապ գիտենք ով ով է, ինչացու է, ինչ նկարտումներ կամ ինչ լավ հատկություններ ունի։ Ինձ թվում է մենք ընտրողներս առաջին հերթին ընտրությունը պետք է պատկերացնենք այսպես, սա ոչ թե նրանց համար է, ովքեր ուզում են գալ ավականո անդամ կամ քաղաքապետ դառնալ, առաջին հերթին մենք ենք քննություն հանձնում ձեզ հետ միասին, դատեցեք ինքներդ։